Բարի օր, ժողովուրդ ջան։ Այսօր որոշել եմ պատրաստեմ կեսօրվա ուտեստ ֆեթա պանիրով, սալմոն ձկով, լիմոնով, փոքրիկ լոլիկներով, բեբի սպանախով և մակարոնով։ Հաճարին մակարոն։ Կօգտագործեմ ձիթապտղի յուղ, աղ և սև պղպեղ։ Սա էլ ձկան համեմունք է, ձեզ կցուցադրեմ։ Դրեցինք ֆեթա պանիրը, դրեցինք սալմոն ձկները։ Չմոռանամ ասելու, սիրելիներս, պատրաստելու եմ ջեռուցի մեջ։ Ամեն մեկի վրա դնում եմ մեկ հատ լիմոն։ Լցնում եմ այսպես մի 15 հատ լոլիկ։ Վերցնում եմ մի լիքը ձեռքով սպանախ։ Հիմա լցնում եմ մի թեյի գդալ ձկան համեմունք, պղպեղ և աղ։ Հիմա կլցնենք ձիթապտղի յուղ և կդնենք 180 աստիճան վերև ներքև ջեռուցի մեջ և ամենասկզբից կդնենք 20 րոպե։ Հետո կնայենք։ Արդեն մեր ջեռուցը տաք է, 170 աստիճան։ Չմոռանամ ձեզ ասելու, տևողությունը 45 րոպե, դուք կարող եք դնել 220 աստիճան, 35 րոպե ու կնայեք։ Դուրս բերեցինք, հիմա պետք է շուտ պատառաքաղով այսպես բոլորը խառնեմ իրար։ Մանրացնում եմ պատառաքաղով, որ հետո լցնեմ մեր մակարոնը։ Ստացանք այսպիսի զանգված։ Հիմա մակարոնը լցնելու ժամանակն է։ Ստացանք այսպիսի գեղեցիկ ուտեստ։ Հիմա պետք է լցնեմ փարմեզան։ Փարմեզանը արդեն աղացած, վերջացրած է, սիրելի հետևորդներ։ Ուղղակի այսպես պետք է շաղ տամ։ Մեր ուտեստը պատրաստ է մատուցելու, սիրելիներս, բայց մինչ մատուցելը ես կփորձեմ ձեզ համար ու ձեզ կասեմ, թե ինչպիսի համ ունի մեր այսօրվա ուտեստը, սիրելի հետևորդներ։ Ես հիմա համտեսեմ ու ասեմ ձեզ։ Ասեմ ձեզ, մի յուրահատուկ համ ունի, առանձնահատուկ համ ունի։ Պատրաստեք ու կտեսնեք, ինչպիսի համեղ է մեր այսօրվա ուտեստը։ Ինչ է մեզ մնում, սիրելի հետևորդներ, մեզ մնում է հավանել, հետևել և տարածել։ Մնացեք ինձ հետ, ես ձեր բոլորին շատ սիրում եմ ու ձեզ հավատարիմ եմ։